Մեր պաշտոնյաներին եւ մեծահարուստներին պատկանող աշուքեղ առանձնատների մասին հրապարակումների պակաս երբևէ չի եղել։ Մենք արդեն 1+1 գիտենք, թե մայրաքաղաքում գտնվող որ աշուքեղ առանձնատունը կամ օբյեկտը, որ պաշտոնյային կամ մեծահարուստին է պատկանում։ Մենք երբեմն նաեւ ուսումնասիրում ենք այն միջոցները, որով կառուցվել են դրանք, եւ փորձում ենք հասկանալ, արդյոք օրինական էին այն միջոցները, կամ արդյոք այս պատերի ներսում կողմնակի եկամուտներ չեն թաքցվել։ Բայց այս անգամ մեր խնդիրը մի փոքր այլ է։ Մենք փորձում ենք ուսումնասիրել եւ պարզել, թե նման շքեղ առանձնատանը ապրելու համար մեր մեծահարուստները պետությանը որքան գումար տվյալ դեպքում գույքահարկեն վճարում, կամ այս դեպքում սեփականատերերը արդյոք պետության հաշվին խնայողություններ չեն անում։ Մենք գիտենք նաև, որ մեր մեծահարուստների համար առանձնատներ կառուցելու ամենասիրելի վայրը հաղթանակ զբոսայգու կամ ազատության պողոտայի հարակից տարածքներն են։ Այստեղ տարիներ առաջ եղել է մեծ ու խիտ անտառ, բայց 2000-ական թվականներին, հատկապես նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի օրոք, անտառը մասնատվեց ու վաճառվեց։ Հողակտորները գնաց սեփականատերերը կտրեցին կամ չորացրեցին ծառերը, փոխարենը այս շքեղ դղյակները կառուցեցին։ Այսօր դրանք Հայաստանի ամենաթանկ առանձնատներն են։ Անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեից մեզ տրամադրված տվյալների համաձայն Երևանի 10 ամենաբարձր կադաստրային արժեք ունեցող առանձնատներից 8-ը հենց այս այգու տարածքում են կառուցվել։ Դրանցից 6-ը գտնվում են Ազատության պողոտայի շրջակայքում, իսկ 2-ը հաղթանակի զբոսայգու շարունակության վրա, դեպի Քանաքեռ Զեյթուն համայնք։ Տարածքի ու Երևանի ամենաթանկ տունը պատկանում է նախկին պատգամավոր Գագիկ Աբրահամյանին, ով Ռուսաստանի հայերի միության նախագահ Արամ Աբրահամյանի եղբայրն է։ Տան կադաստրային արժեքը 428 միլիոն դրամ է, կամ մոտ 880 000 դոլար։ Գագիկ Աբրահամյանն այդ տան համար վճարում է տարեկան ընդամենը 4 միլիոն դրամ գույքահարկ։ Երկրորդ ամենաթանկ տունը պատկանում է Նունե Նիկոլյանին, նա Երևանի նախկին քաղաքապետ Գագիկ Բեգլարյանի կինն է, ասել է, թե դղյակը պատկանում է Գագիկ Բեգլարյանին։ Նրանց առանձնատունն արժի 398 միլիոն դրամ, կամ մոտ 820 000 դոլար։ Տարեկան գույքահարկը կազմում է 3 միլիոն 714 000 դրամ։ Այս տարածքում հաջորդ ամենաբարձր կադաստրային արժեք ունեցող դղյակը գրանցված է Զարինե Դանիելյանի անունով՝ 338.5 միլիոն դրամ, տարեկան գույքահարկի չափը ընդամենը 3 միլիոն 112 000 դրամ։ Զարինե Դանիելյանը պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ և Գազպրոմ Արմենիա ընկերության նախկին տնօրեն Վարդան Հարությունյանի կինն է։ Երևանի ամենաթանկ տներից մեկը, որն իրականում բազմաբնակարան շենք է, պատկանում է Սուքիասյան եղբայրներին, այն գտնվում է Զավարյան փողոցում, ունի 333 միլիոն դրամ կադաստրային արժեք և տարեկան գույքահարկը կազմում է 3 միլիոն դրամ։ Մայրաքաղաքի ամենաթանկ տների տասնյակում է նաև նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի եղբոր՝ Վլադիմիր Կարապետյանի անունով գրանցված առանձնատունը՝ 330 միլիոն դրամ կադաստրային արժեքով և 3 միլիոն դրամ գույքահարկով։ Նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի ազգային ժողովի շենքի նմանությամբ կառուցված տունը թվում է այս շարքում ամենաշքեղն է, բայց պարզվում է 8-րդ հորիզոնականում է 310 միլիոն դրամ արժեքով և 2.8 միլիոն դրամ գույքահարկով։ Ամենաթանկ առանձնատների տասնյակում է նաև Սերժ Սարգսյանի վերահսկողական ծառայության նախկին պետ Հովանես Հովանիսյանի առանձնատունը Սարալանջի բարձունքին 297 միլիոն դրամ կադաստրային արժեքով և 2.7 միլիոն դրամ գույքահարկով։ Եվ վերջապես Երևանի ամենաթանկ տների տասնյակը եզրափակում է հաղթանակ զբոսայգու հարևանությամբ գտնվող Սամվել Կարապետյանի առանձնատունը, որը գրանցված է Կարինե Կարապետյանի անունով։ Այս դղյակի կադաստրային արժեքը ընդամենը 280 միլիոն դրամ է, գույքահարկը 2.8 միլիոն դրամ։ Արդեն Երևանից դուրս ամենաթանկ դղյակը, որը նաև Հայաստանի ամենաթանկ առանձնատունն է, պատկանում է ՀՀ նախագահ Գագիկ Ծառուկյանին։ Կադաստրային արժեքը 534 միլիոն դրամ է, գույքահարկը ընդամենը 5 միլիոն դրամ։ Մայրաքաղաքից դուրս երկրորդ ամենաթանկ տունը 181 միլիոն դրամ կադաստրային արժեքով նույնպես Ծառուկյաններին է պատկանում։ Գտնվում է հարևանությամբ և գրանցված է Գագիկ Ծառուկյանի կնոջ Ջավահիր Ծառուկյանի անունով։ Ներկայացնենք նաև Երևանի ամենաբարձր արժեք ունեցող մի քանի բնակարանները։ Այստեղ տասնյակում է նաև Գագիկ Ծառուկյանի դստեր Գայանե Ծառուկյանի բնակարանը, որը գտնվում է Փավստոց Բյուզանդ փողոցում և արժե 147 միլիոն դրամ, գույքահարկը 1 միլիոն 200 000 դրամ է։ Գայանե Ծառուկյանը ազգային ժողովի պատգամավոր Դավիթ Մանուկյանի կինն է։ Գենադի Ստեփանյանի հյուսիսային պողոտայում գտնվող բնակարանը 139 միլիոն դրամ արժե, վճարվում է 1.1 միլիոն դրամ գույքահարկ։ Նշենք, որ Գենադի Ստեփանյանը երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ընկերն է, ծագումով Արցախից է, բայց բնակվում է Ռուսաստանում, հայտնի գործարար է։ Նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի ներդրողների ակումբի անդամ է, որը պետք է Հայաստանում ներդրումներ աներ, բայց չարեց։
Թեև կադաստրի կոմիտեի տրամադրած տասնյակում չեն, բայց մեր երկրի ամենաթանկ առանձնատներից են նաև Մալաթիա Սեբաստիա համայնքում գտնվող ազգային ժողովի պատգամավոր Սամվել Ալեքսանյանի առանձնատունը։ Աշտարակի խճուղում գտնվող հայտնի արցաներով դղյակը, որը պատկանում է գործարար Սերգեյ Մանուկյանին։ Ազգային ժողովի մեկ այլ պատգամավոր Մելիք Մանուկյանի դղյակը, Կոտայքի մարզում։ Մամուլի հրապարակումների համաձայն նրանց այդ դղյակների կադաստրային արժեքը նույնպես չի համապատասխանում շուկայական արժեքին։ Համապատասխանաբար ցածր է նաև վճարվող գույքահարկը։ Ինչպես տեսնում եք, աշխեղ առանձնատների ու բնակարանների համար որոշակի գույքահարկային ու ամենայնիվ վճարվում է, բայց դա նրանց շքեղության համար շատ չնչին գումար է կազմում։ Տարեսկզբին նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի կառավարությունը նախագիծ էր մշակել անշարժ գույքի շուկայական գնահատման վերաբերյալ, բայց այն մնաց թղթի վրա, ազգային ժողով չուղարկվեց, և մեր պաշտոնյաները շարունակում են վայելել իրենց շքեղ առանձնատների համար չնչին հարկ վճարելու հաճույքը։ Մինչդեռ ամբողջ աշխարհում ընդունված է, որ եթե ունես անշարժ կամ շարժական շքեղ գույք, դրա համար պետք է համարժեք հարկ վճարես։ Իհարկե կարող է զարմանալի թվալ, որ ներկայացված տների շարքում մի առանձնատունը շատ ավելի շքեղ ու մեծ լինելով, մյուսից ավելի ցածր կադաստրային արժեք ունի։ Անգամ ոչ մասնագետի աչքով է դա նկատելի։ Խնդիրն այն է, որ կադաստրային արժեքը խորը և թակուն կապ ունի անշարժ գույքի գույքահարկի չափի հետ։ Որքան ցածր է կադաստրային արժեքը, նույնքան ցածր կլինի նաև գանձվող գույքահարկը։ Եվ պարբերաբար քննարկումներ են եղել, թե գույքահարկի կադաստրային արժեքը պետք է հնարավորինս մոտ լինի շուկայական արժեքին, բայց խնդիրը այդպես էլ համարժեք լուծում չի ստացել։ Նախկին ու ներկա պաշտոնյաների ունեցած շքեղ գույքի ու դրանց համար վճարած չնչին գույքահարկի իրողությունից ելնելով, կարող ենք եզրակացնել, որ նրանց պարզապես ձեռնտու չի եղել իրենց դղյակների կադաստրային արժեքը շուկայականին համարժեք դարձնել։ Չէ որ օրենգրողն էլ իրենք են, ընդունողն ու կիրառողն էլ։ Պարզապես նրանք չեն ցանկանում մի քանի անգամ ավելի շատ գույքահարկ վճարել։ Հանրապետական խմբակցության պատգամավոր Խոսրով Հարությունյանը համաձայն է, որ կադաստրային և շուկայական գների միջև խորը անջր պետք է, բայց նա գտնում է, որ հարցի լուծումն ավելի բարդ է, քան թվում է։ Ես ինքս այն կարծիքին եմ, որ ինչպիսի մոտեցում են հիմա, փորձեն դրսևորել իշխանությունը, կառավարությունը, անշարժ գույքի, գույքահարկի դրույքաչափերի հետ կապված, դա լինելու արհեստական։ Արհեստական շատ պարզ պատճառով։ Տեսականորեն գույքահարկը և նրա դրույքաչափը ուղղակիորեն պետք է պայմանավորված լինի տվյալ անշարժ գույքի շուկայական գնով։ Մեզ մոտ ոչ միայն անշարժ գույքի շուկայական շուկայի մոնիտորինգ, որպես այդպիսին գոյություն չունի, այլև այդ գնագոյացումը ըստ էության շատ հաճախ պայմանավորված չի առաջարկով, պահանջարկով, շատ հաճախ։ Պատգամավորի ներկայացմամբ մեր երկրում անշարժ գույքի գնահատման հիմքում այնքան էլ ճիշտ չափանիշներ չեն ընկած, և անշարժ գույքի շուկայական գնի տատանումների վերլուծություն գոյություն չունի։ Խնդիրը կլուծվեր, եթե ձևավորվեր անշարժ գույքի շուկա, բայց այդ ուղղությամբ մինչև այժմ անգամ քայլեր չեն արվել։ Տեղեր կան, որ բարձր է կադաստրային արժեքը, կան նրա շուկայական գնով պայմանավորված դրույքաչափը կլիներ, և ճիշտ հակառակը, կան տեղեր, որ շուկայական արժեքը բավականին բարձր է, մինչդեռ իրական դրույքաչափը, ասենք թե, զիջում է։ Ես ձեզ ուրիշ օրինակ կարող եմ բերել, նույնիսկ Հյուսիսային պողոտայի շրջակայքում։ Օրինակ, բնակարան կա, որի հասցեն Հյուսիսային պողոտայը, բայց ինքը Հյուսիսային պողոտայի վրա չէ։ Նրա դրույքաչափը գույքահարկի անհամեմատ մի քանի անգամ ավելի բարձր, քան նույն Հյուսիսային պողոտայից 50 մետր հեռու գտնվող շենքում, որի հասցեն Հյուսիսային պողոտա չէ ուղղակի։ Հասկանում եք, չէ՞։ Այսինքն սա արդեն անոմալիա է։ Խոսրով Հարությունյանը, ով ի դեպ ևս Հյուսիսային պողոտայի վրա բնակարան ունի, չհամաձայնեց այն տեսակետի հետ, որ շքեղ առանձնատուն ունեցողների համար պետք է տարբերակված հարկային մոտեցում դրսևորվի։ Նրանք պետք է, այսպես ասած, շքեղության հարկ վճարեն։ Ձեր հարցադրումը գալիս է նրանից, քանի որ մենք չունենք շուկա և չենք կարողանում գնահատել, սկսում ենք ասել, տեսեք, ինչ շքեղ առանձնատուն, եկեք նրան ավելի շատ հարկենք։ Ես դեմ եմ նման մոտեցումներին, հասկանում եք, ես չեմ կարծում, որ շքեղ առանձնատուն, ուրեմն նրա շուկայական գինն է բարձր, իմ և ձեր գնահատականը շատ քիչ է դրա համար, համաձայն եք թե ոչ, սա է հարցի իմաստը, ես ասում եմ, գույքահարկը ուղղակի պետք է կապված լինի տվյալ անշարժ գույքի շուկայական գնով, գնի հետ, ուրիշ ոչ մի չափանիշ գույքահարկի սահմանման համար չի կարող լինել, և քանի դեռ մենք չունենք այդ շուկան,
չունենք այդ ֆիսկալ կադաստրը, չունենք այսպես շուկայական օբյեկտիվ գնահատման անշարժ գույքի գնահատման հնարավորությունները, մենք ստիպված պետք է լինենք ամեն անգամ կիսատ-պռատ քվազի շուկայական գործիքակազմ կիրառելով փորձենք ինչ-որ կադաստրային արժեք սահմանել, որից հետո գնա գույքի դրույքաչափի սահմանումը։ Երևանի ավականո ելքխմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանը համոզված է, որ մեր երկրում առկա է անշարժ գույքի թերագնահատում և միտումնավոր է այդպես արվում։ Խոսքը միայն առանձնատներին ու բնակարաններին չի վերաբերվում։ Նրա ներկայացմամբ թերագնահատում կա նաև առևտրային մեծ օբյեկտների դեպքում։ Որպես օրինակ, մատնացույց է անում Երևան Սիթի սուպերմարկետների ցանցը, որոնք նրա խոսքերով ի տարբերություն հարակից շատ ավելի փոքր շենքերի մուծում են շատ քիչ գույքահարկ։ Որքան ես հասկանում եմ, կադաստրային արժեքն է թեր գնահատվում եւ դրա արդյունքում նաեւ գոյացած գույքահարկի չափը եւս նվազ է լինում եւ այս պատճառով կան բազմաթիվ առանձնատներ, որոնք պետք է շատ ավելին մուծեն, բայց չեն մուծել, որովհետեւ գնահատումը այդպեսին է եղել։ Հաշվարկների ընթացքում կամայական մոտեցում է ցուցաբերվում եւ այնտեղ, ինչպես ասացի, կան էլեմենտներ այդ բանաձևի մեջ, որոնք հնարավոր է այնպես փոփոխել, որ ստացվի ցածր արժեք եւ համապատասխանաբար ստացվի բարձր արժեք, եթե ցանկանան։ Լուծումը Խաժակյանի պատկերացմամբ գույքահարկի դրույքաչափերի եւ շքեղ առանձնատների համար հաշվարկային բանաձևերի փոփոխությունն է։ Ինչ վերաբերում է խոշոր առևտրային օբյեկտներին, ապա այդ դեպքում էլ պետք է հաշվարկը տարածվի յուրաքանչյուր քառակուսի մետրի վրա եւ ոչ թե միջանցքային մասերը դուրս մնան, չէ՞ որ դրանք նույնպես օգտագործվում են։ Ես համամիտ եմ, որ եւ շքեղ առանձնատների դեպքում եւ շքեղ մեքենաների դեպքում պետք է գույքահարկը լինի շատ ավելի պրոգրեսիվ, քան կա, եւ դա ոչ թե կոչենք այսպես շքեղության հարկ, այլ այո, դրանք այն գույքն է, որը զբաղեցնում է մեծ տարածք եւ հետեւաբար նաեւ այդ պրոգրեսիվությունը պետք է գործի այն առումով, որ եթե բնակիչը պատրաստ է մեծ գումար վճարի, ապա նաեւ իր ներդրումը համայնքի բյուջե պետք է համապատասխանաբար մեծ լինի։ Նույնն էլ մեքենաների վերաբերյալ։ Ես իհարկե չեմ կարծում, որ սա պետք է այսպես հասնի սոցիալիզմի մակարդակին, բայց կարծում եմ, որ որոշակի նման տարբերակվածություն պետք է օրենքով սահմանվի։ Դավիթ Խաժակյանը համոզված է, որ ուշ թե շուտ կառավարությունն անդրադառնալու է այս խնդրին։ Պարզապես ճիշտ կլիներ, որ նոր մոտեցումների մշակմանը ներգրաված լինեն նաև համայնքային իշխանությունները, չէ՞ որ գույքահարկը վճարվում է համայնքային բյուջե։ Իսկ շքեղ տների կամ այլ օբյեկտների ու դրանց համար վճարվող գույքահարկի թեման շարունակելով ներկայացնենք ևս մի քանի օրինակ։ Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մարկարյանը Ավան համայնքի Բաբաջանյան 77.7 հասցեում գտնվող իր առանձնատան համար մայրաքաղաքի բյուջեի վճարում ընդամենը 757,000 դրամ գույքահարկ։ Իսկ Բաբաջանյան 1 հասցեում գտնվող առանձնատան համար վճարվում է 1,229,000 դրամ։ Այս առանձնատունը պատկանում է ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանին։ Փոքրինչ հեռու գտնվող դարձյալ Ռուբեն Հայրապետյանին պատկանող հարսնակար ռեստորանային համալիրի համար համայնքային բյուջեի վճարվում ընդամենը 1,440,000 դրամ գույքահարկ։ Մեր մեծահարուստները մինչև երբ են վայելելու իրենց չքեղ շինությունների համար չնչին գույքահարկ վճարելու հաճույքը։ Մեր նոր կառավարությունն այժմ զբաղված է շատ ավելի կարևոր գործով։ Բացահայտում է նախկին կամ ներկա պաշտոնյաների ու նրանց հետ փոխկապակցված անձանց թաքցրած եկամուտները, թաքցրած հարկերն ու այլ ապօրինությունները։ Իհարկե, ազգային անվտանգության ծառայության դետեկտիվ ֆիլմեր հիշեցնող ամենօրյա բացահայտումների ֆոնին այս խնդիրը միգուցե ժամանակավրեպ թվա, բայց հավատացեք, արդարության վերականգնման տեսանկյունից սա նույնպես կարևոր հարց է։ Ի վերջո, մեր հարուստները պետք է սովորեն ոչ միայն վերցնելու, այլև վերադարձնելու շատ կարևոր արվեստը։